ծախսերը ՊՆ-ի մասով պակասել։ Կրկնում եմ, որևիցե մեկի կողմից պահանջ չի եղել նման բան, որը որ մենք հաշվի ենք առել եւ դրանից ելնելով նման որոշում է կայացվել։ Երկրորդը, բոլոր որոշումները, բոլոր ռեֆորմները պայմանավորված են մեր երկրի շահի, նույնիսկ չգիտեմ, համազգեստն ենք փոխել։ Հիմա կգանք ասեն, հե դա 3 տարի փոխում է։ Չէ, չկա, նույնիսկ գույնը բան, շատ հետաքրքիր։ Պարոն Սիմոնյան, մի հատ անցնենք այս այսօրվա օրակարգին, իմպիչմենտին, դա ինչքան եք ռեալ համարում մեկ, և երկրորդ, արտահերթ ընտրություններ հնարավոր են, որովհետև եթե նայենք մի քիչ իրական ռեալ կողմի, դա ձեզ է ձեռնտու արտահերթ խորհրդարանական ընտրությունները, որովհետև դուք եք պատրաստ հիմա այդպիսի ընտրությունների։ Մենք որևիցե, ինչ ասեմ, քննարկում նույնիսկ չենք ունենում այս լսումների հետ կապված։ Լսումներ են, թող լսումներ անեն, ընդդիմությունը կրկնում է նույն թեզերը, որը որ փողոցում է կրկնել վերջի 4-5 տարվա ընթացքում, թող մի հատ էլ ստեղ կրկնի։ Երկրորդը, ընտրությունները արտահերթ դրա կարիքը չենք տեսնում։ Այո, այսօր առաջին անգամ եմ ես այսօր ի դեպ լսել բանախոսներից մեկից, որ իրենք առաջարկում են ընտրություն։ Պատկերացնում եք, 4.5 տարի է անցել, ընտրությունների մնացել է մոտավորապես 8 ամիս, Աբրահամյանը մոտավորապես 8 ամիս է մնացել, 4.5 տարի առաջին անգամ մենք լսում ենք, որ ընդդիմությունը ասում է արտահերթ ընտրություններ։ Դուք հասկանում եք ընդդիմության որտեւ իրանք պատրաստ չեն։ Մի քանի բանի պատճառով պատրաստ չեն։ Առաջին, իրանք գիտեն, որ իրանք չեն ընտրվելու։ Այնուամենայնիվ բոլոր ընդդիմադիրները, բոլոր ընդդիմադիր, հա, այսօր մենակ հանրապետականն է հայտարարել, որ արտահերթ ընտրություն, բայց մնացած որ նույնիսկ այսօր հանրապետականը չի ասում, Աբրահամյանը առաջին անգամ տենց լղոզված ինչ-որ բան հնչեցրեց, որովհետև իրանք պատրաստ չեն։ Երկրորդը, իրանք գիտեն, որ իրանք պարտվելու են, չէ՞, հիշում են հայտնի արտահայտությունները այն բանի մասին, որ ընտրությունը պետք է իրանք չկազմակերպեն, բայց միևնույն ժամանակ այսօր Իշխան Սաղաթելյանը ասում է, դե հա, ընդունում ենք, որ իշխանությունը այսօր լեգիտիմ է։ Բայց 2021 թվականին, երբ որ կյանքի եւ մահի հարց էր, պատերազմից 6 ամիս էր անցել, իշխանությունը ընտրություն կազմակերպեց եւ ընտրությունները ինքը այսօր արդեն նաեւ հրապարակայնորեն ընդունում է, որ լեգիտիմ է իշխանությունը։ Իրանք ինչ ընտրություն։ Իրանք եկել ասել են, եկեք Վազգեն Մանուկյանին տանք, հետո եկեք Կանադայի քաղաքացի Վազգեն Գալստանյանին տանք, հետո կորոշեն։ Իրանք ընտրությունների պատրաստ չեն։ Մենք հենց վաղն էլ կարող ենք գնալ ընտրությունների, բայց դրա կարիքը ա չկա։ Երկրորդը, մեր ժողովուրդը մեզ 5 տարով պատվիրակել է, եւ դա արդար այդ ընտրությունները, տեսեք, դուք շատ հետաքրքիր բան եք ասում, ասում եք դուք պատրաստ եք, իրանք պատրաստ չեն, ձեզ է ձեռ տալի։ Այդ ընտրությունները պետք է ձեռ տալ ժողովրդին, այսինքն մենք միշտ անկեղծ ենք եղել, ես չեմ պատրաստվում ժողովրդին խաբեմ, ասեմ, որ ես ինձ հիմա լավ է, դրա համար ես հիմա գնում եմ ընտրություն։ Ինչ եմ դնում անունը, որ ասեմ ես հիմա գնում եմ արտահերթ ընտրություն, որովհետև ես ուզում եմ շուտ վերընտրվեմ, քանի ընդդիմությունը պատրաստ չի։ Չէ, դա ազնիվ չի, դա ազնիվ չի մեր ժողովրդի նկատմամբ։ Այդ ընտրությունը կլիներ ոչ թե երկրի, ոչ թե ժողովրդի մասին, այլ քաղաքացիական պայմանագրի մասին։ Իսկ մեր ժողովուրդը այնքան խելացի, այնքան քթի ծակով է, կոլեկտիվ իմաստությունը մեր ժողովրդի բարձր է, մենք այդտեղ ընդհակառակը կարող է շատ վատ տվյալներ Բայց տեսեք, դուք ասում եք, որ կարող Մեղադրանքների մասին ինչ կասեք։ Օրակարգի, այսօրվա օրակարգի մասն է ձեր։ Բազմաթիվ մեղադրանքներ Գիտեք ինչ, գիտեք ինչ, անգործությունը նույնպես ինչ որ գործ է։ Հիմա իրանք զբաղված են ինչով։ Երկու կարմիր գծով թել է անցնում այս խոսակցության մեջ։ Առաջինը, իրար մեղադրում են, գոյություն չունե, այսինքն ոչ այն մեկի ձենն է հերիքում մեզ իմպիչմենտը, ոչ այն մեկին, վայ, տեսա ես, նայել եմ, սխալ գիտես։ Ոչ այն մեկին ձենն է հերիքում, ոչ այն մեկի ձենն է հերիքում։ Հիմա լավ էլի, խնդրում եմ, էլի, լավ էլի, Պարոն Սիմոնյան, բայց ասում եք, որ 5 տարվա մանդատ է տվել ժողովուրդը, բայց կառավարության ծրագիրը ըստ էության, ինչը որ գրած էր 5 տարի առաջ, չի իրականացել այս կառավարությունը, եւ ընդդիմության գլխավոր, հա, մեղադրանքը դա է, որ ըստ էության կառավարությունը եթե չի կատարել իր ծրագիրը, պետք է հրաժարական տա։ Այստեղ խնդիրը հենց դրանում է։ Շատ բարի, նախ եւ առաջ աշխարհում գոյություն չունի որևիցե կառավարություն, աշխարհում գոյություն չունի, աշխարհում գոյություն չունի որևիցե կառավարություն, որ 100%-ով մաթեմատիկական ճշմարտությամբ կատարում է բոլոր այն բաները, որոնք որ գրված են կառավարության ծրագրի մեջ, որտեվ իրողությունները փոփոխական են։ Միայն նախ մի հատ կարծիքի մասին խոսեմ, էլի չեմ խոսում փաստաթղթի մասին, չեմ խոսում սկզբունքների մասին։ Նախ բոլորին եմ ասում, միայն հիմար մարդը իր կարծիքը չի փոխում, երբ որ իրողությունները փոխվում են։ Միայն հիմար մարդը մեր երկրում Վերջին 5 տարվա ընթացքում 2021 թվականից հետո տեղի են ունեցել Ղարաբաղյան դեպքերը, հայերի դուրս հանումը Ղարաբաղից, 2023, 2022, 2021 թվականի ռազմական, բայց այդ իրողությունները Հայաստանի Հանրապետության քաղաքականության եւ բյուջեի կատարողականի վրա ազդեցություն ունենում է, թե չի ունենում, կամ լավ, չենք կատարել, բայց լինում է, չէ՞, դեպքեր, երբ որ ասում ես, օրինակ, պայմանական 7%-ային աճ կունենաս, բայց 8 ես տալիս։ Այդ տրամաբանությամբ պետք է ընդդիմությունը գա, ասի՝ մի տարի եկեք ավելացնենք մեր իշխանության։ Առանցքային հարցերում եք ձախողել, պարոն։ Հասկանալի է, իսկ իրանք իրանց առանցքային հարցում ձախողել են, թե հաջողել են։ Դե իրենք իշխանություն չեն, դուք Չէ, իրանք իշխանություն են, հա, հենց պրոբլեմը է դա, ներողություն, հենց պրոբլեմը է նա, որ իրանք մտածում են, որ իրանք իշխանություն չեն, դուք էլ դա կրկնում եք։ Բա ինչ անեն, ընդդիմության պաշտոնից հրաժարական տան։ Չէ, բայց այ շատ շնորհակալ եմ, Լուսինե ջան, բայց իրականում ինչ են անում։ Իրանք ունեն փոխնախագահի պաշտոն, որպեսզի իրար չունեն փոխնախագահ, դա աթոռը դատարկ է, իրանք ունեն հանձնաժողովների նախագահների պաշտոն, իրանք ունեն պատվիրակություններում մասնակցության տեղ, իրանք ունեն պատգամավորական գործունեության իրավունք։ Մենակ չէ, չէ, չեն օգտվում։ Պետք է անկեղծ լինեմ, հիմա չեն օգտվում, հա։ Նախագծերը, օրենքները, Երկրի Մի հատ բան ասեմ ձեզ, մի հատ բան ասեմ ձեզ։ Եկեք մի հատ, եկեք, ով ասեց էական չի։ Շատ ձեզ թվում է, ձեզ թվում է, որ մի հատ հարց տամ, այ սենց էս բոլոր ձեր հարցին ի պատասխան։ Եկեք մի հատ տենց իրականություն պատկերացնենք, որ իրանք 60%-ով իշխանություն են, քաղաքացիական պայմանագիրը ես, Նիկոլ Փաշինյանը եւ մնացած 40%-անոց ընդդիմություն ենք ազգային ժողովի նիստերի դահլիճում։ Մենք իշխանություն չէինք լինի։ Մենք 6 ամիս հետո իշխանություն իրանց ձեռից կվերցնենք։ 6 ամիս հետո։ Ինչա՞։ Քաղաքականությամբ իրանք եթե Չէ, չէ։ Անի ջան, ես ձեր, Անի ջան, Անի ջան, բարև ձեզ, բարև ձեզ։ Ես ձեր հարցերին չեմ պատասխանել, որտեվ դուք անձնական դաշտ եք մտել, ես ձեզ չեմ թույլ։ Ես ձեզ ձեր հարցերին չեմ պատասխանել։ Շնորհակալ եմ։ Այլ հարցեր կան։ Դրա մասին չեմ խոսալու, արդեն խոսացել եմ։ Արդեն խոսել եմ դրա մասին, կխոսեք, հա։ Արդեն կհարցնեմ։ Առաջիկայում 50+1 կստանաք։ Ես վստահ եմ, ես վստահ եմ, ես վստահ եմ, որ մեր ժողովուրդը մասնավորապես ամսի 8-ի համաձայնագրից հետո եւ այն քայլերից հետո, որոնք արվում են եւ արվելու են մինչեւ ընտրություններ, եթե առաջ մտածում եմ 51-ը հաստատ կլինի, ես հիմա վստահ եմ, որ մենք շատ ավելի շատ ձայն ենք ստանալու, քան 2021 թվականի ընտրություններին, կարող ենք նույնիսկ դրա հետ կապված մարժ գանք։ Փարաքարի դեպքերի համար Ձեր հետ, ձեր հետ, ձեր հետ։ Այլ հարցեր կան։ Չէ, շնորհակալություն։ Դեպքերի համար պատասխանատու չեք, ամենախոսությունը ձեր մուրճի հարցում։ Երեխեք մի բրկեք։ Արյան հոտը չեք անում, ձեր իշխանության արյան հոտը չեք անում։ Այստեղ որ դուք այս ամեն ինչը ասացիք, ինչ էր խանգարում, որ դահլիճում ասեիք, այս լսումների ժամանակ ուղիղ եթերով ամբողջ ժողովուրդը կլսեր։ Սենց տնես լսում են։ Բայց ուղիղ եթերում եթե Ես հրավիրված չեմ, նախ։ Երկրորդը Ես մի կողմից էլի։ Օրակարգը ես չեմ սատարում օրակարգին, ես ինչի պիտի մասնակցեմ մի բանի։ Հենա վերևից նայեցի։ Ձեր դիրքորոշումը հայտնեիք, ժողովուրդն էլ իմանար, չէ՞, Չէ, չեք փոխանցելու սա։